Երևան հյուրանոցում նշում ենք Սուրբ Պատրիկի օրվա միջոցառումը, որը ավանդական է, մարտի 17-ին է այս տարի 2012 թվականին։ Միջոցառումը կազմակերպվել է Golden Tulip Երևան հյուրանոցի ավստրիական ավիաուղիների նախաձեռնությամբ և Իռլանդիայի պատվող հյուպատոսի աջակցությամբ։ Այսօր ունենալու ենք լավ իռլանդական տրադիցիոն երաժշտություն։ Հյուրերը հիմնականում նախատեսված է միջոցառումը Իռլանդիայի, Եվրոպայի ամբողջ համայնքի համար, որոնք այստեղ ապրում և բնակվում են, և սովոր են նշել այս տոնը։